aduc șnuracaluțiun ca acacan, ujeriți, miachim vor în arzăgan chest, dar am repetuțiun cu sancțiune. Im, Barsavanchi, host nemogum, Harutian Sărgeanum, Harutian Akanjnere, Aravotiț Micev Iereco, Aremățian Arjecnerov, Aremățian Gagaparnerov, Levațoh, Chirț, Aremătamet Ujeri, ovker Aripi Iertec Bat Șentornum, Aies Petuțiane Megadrel, Poloren Anajohuțun Nerom, Polum Nerang, Iravam Megavoren, Baiți, e vor galise se văcera ca în gorțohuțun anelul pahă, Nerca Gătnevelu, Arachart Neranelu, Ireț Arachart Nerin Terca Angnelu pahă, Martix Sumen, Kahakakan, nici vor intrigner pentru el, nici vor șaher pentru el, nici vor eta cărăciun nernor unenal. Ca dar apațuițe, Hayastani Harapetuțean Kahakatineri Hamar, nici voci. Միջազգային մեր գործընկերների համար ես ուզում եմ մեր հավաքի ներկաներից ձեր բարձրացնեն նրանք, ովքեր կամ ունեն արցախյան ծագում կամ հենց արցախից են։ Ես ուզում եմ արցախցիներ էստեղ տեսնել, կան արցախցիներ կամ եթե նրանք տեսանելի վայրում չեն, ինչ որ մի կերպ դուք ցույց տվեք ձեզ։ Չկան, ես դա էլ գիտեմ։ Տեսեք, առիթը դված չեն թողնում նաև մեր Արցախի հայրենակիցները, ովքեր Արցախի արտաքին գործերի նախարարի պնդմամբ տասնյակ հազարներ են եւ առավոտից մինչեւ երեկո իր դռներն են ջարդում, որպեսզի զենք տան նրանց, նրանք վերադառնան Արցախ, բացեն Լաչինի միջանցքը, գտնեն մեղավորներին, պատժեն այդ մեղավորներին, սակայն Արցախի արտգործնախարարը բարեհաճ է գտնվում մեր և նրանց նկատմամբ ու ինչ որ առումով սաստում է և թույլ չի տալիս։ Հարգելի արցախցիներ, եթե դուք մեղավորներ եք փնտրում, փնտրեք ձեր մեջ։ Վերջին շրջանի իմ հրապարակային խոսքում բազմիցս նշել եմ, քանի դեռ արցախցիների գլխում բան չի փոխվել, քանի դեռ նրանք այս պետությանը իրենց դաշնակից են համարում, հողի վրա իրավիճակ չի փոխվել, ու ասեմ ավելին, այս պետության խաղադրույքը ի կատար է ածվելու, տասնյակ հազարավոր փախստականի կարգավիճակ ստացած արցախցիներ լցվելու են Երևանի փողոցներ ու առիթը բաց չեն թողնելու այն տասնյակ հազարավոր արցախցիների պես, ու հրապարակներ լցվելով դավաճաններ են փնտրելու, դավաճան են գոռալու, հողատու հողավաճառ են գոռալու, առաջին հողատում փող չվիրավորվեն, եթե վիրավորվում էին էլ, էստեղ պիտի լինեին ու ինձ հակադարձ էին, դուք եք հարգելիներս, կոպիտ եմ արտահայտվում, բայց իրերը կոչում եմ իրենց անունով, ինչպես միշտ, չեմ պատրաստվում ջայլամային ես քաղաքականության ու ֆարսի մասնակիցը լինել։ Հիմա հավաքի բուն նպատակը, ակնհայտ է, որ Լաչինի միջանցքը նոյեմբերի 9-ի փաստաթղթով Ռուսաստանի Դաշնության Տիրապետության տակ գտնվող տարածք էր և Ռուսաստանի Դաշնությունը պարտավոր էր Լաչինի միջածքի երկկողմանի անխափան տեղաշարժը ապահովել։ Էկոակտիվիստների շինծու ակցիաների ժամանակ ռուս խաղաղապահները արդարանում էին, թե բա տեսեք, քաղաքացիական ակցիա է, իրենք էլ, քանի որ ժողովրդավարության ճակտագովներն են իրենց տխրահարճակ նախագահի գլխավորությամբ, չեն պատրաստում միջամտել և բացել միջանցքը։ Այս ամեն ինչին հաջորդեց սահուն ադրբեջանական կողմից հայտարարությունների տեսքով Լաչինի միջանցքը իրենց վերահսկողության տակ վերցնելու պատրաստակամությունը ու Ռուսաստանի Դաշնությունը տուրք տվեց դրան։ Պարզ լեզվով, մարդկային լեզվով ասած, Լաչինի միջանցքը հանձնեց Ադրբեջանին։ Հիմա արցախցիները Հայաստանի քաղաքական դաշտում գործող նախկին այս պետության հատուկ ծառայություններին ծառայող ՖՍԲ-ի շերեփուկները, որ իրենց տեղից առիթը բաց չեն թողնում հայտարարելու, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, թող բարի
լինեն, իրենց գրասենյակի միջոցով հայտարություն տարածեն, առաջին հերթին ներեգություն խնդրեն այս ժողովրդից, այս ժողովրդին պատճառած տառապանքի համար, և ամեն ինչ անեն, որպեսզի Արցախը Լավրովի նոր պլանի համաձայն չլինի Ադրբեջանի կազմում։ Ուր են նրանք? Որտեղ է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գրասենյակը և նրանց անդամները? Արի տպաս չեն թողնում, նորից եմ ասում, հրապարակներ գնալ, մեղադրել իշխանությանը, մեղադրել ժողովրդին, ժողովրդին տարբեր տեսակի պիտակներ կպցնել, բայց երբ որ գալիս է վճռական գործողություններ անելու, և որ ամենակարևորն է իրերը կոչելու իրենց անունով ժամանակը, նրանք չքվում են ուղղակի։ Բայց ժամանակին նրանք էին, որ Հայաստանի Հանրապետությունը մեկ գիշերվա մեջ քարշ տվեցին Եվրասիական տնտեսական միություն, և մեզ բոլորիս համոզում էին, որ Եվրասիական տնտեսական միություն մտնելով, տնտեսական բլոկ մտնելով, Սերժիկ Սարգսյանը մեր բոլորի համար ապահովում էր, հատկապես Արցախի համար ապահովում էր անվտանգություն։ Տեսանք, թե ինչ անվտանգություն դու ապահովեցիր, Սերժ Սարգսյան, քո դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ։ Երբ որ նա ԵԱՏՄ էր մտնում, այդ ընթացքում այս պետության ղեկավարը, որը քաղաքակիրթ աշխարհի կողմից ճանաչվել է ագրեսոր և բռնապետ, իզգուի կարգավիճակում հայտնված Վլադիմիր Պուտինը, ասում էր, որ ոչ մի արտարոց բան չկա, դա բիզնես է։ Տեսանք, թե այդ բիզնեսը ինչպես անդրադարձավ մեր պետության, Արցախի ու մեր ժողովրդի վրա։ Եռաբլուրում 4000-ից ավել տղաներ են պարկած այս պետության գործողությունների արդյունքում։ Կույր լինել, պետք է կույր լինել առնվազն, չնկատելու համար, կամ գոնե այսպես հասարակությանը անընդհատ իրենց հայտարություններով մոլորության մեջ են դնում, որ տեսեք Ռուսաստանն ինչ անի, Հայաստանի Հանրապետությունը ճանաչեց տարածքային ամբողջականությունը, եկներեք էկոակտիվիստները, որ այնտեղ էին, Հայաստանի Հանրապետությունը պաշտոնական մակարդակում դեռևս հայտարարությունների տեսքով չէր ճանաչել տարածքային ամբողջականությունը, այդ դեպքում ինչի չէր բացվում միջանցքը։ Տոյվոկլարներին, բորելներին, միշելներին Արցախից կարողանում են արձագանքել, բարձր հայտարություններ անել, մեղադրել, բայց որ ստացել են Լավրովի նոր առաջարկ պլանը, նրանց ծպտոցը չի հելնում։ Ես մի առիթով ասել եմ, արգելի այրենակիցներ, սնտացավ այրենակիցներ, և հիմա էլ ստիպված եմ կրկնել ու իմ այս թեզը հանրության լայն շերտերի մեջ ներարկել, ներդնել, ամեն ինչ անել, քանի դեռ այս պայմաններում ենք ապրում, որ մենք հասնենք դրան։ Դա Լեռնային Ղարաբաղի հակամարտության յուրաքանչյուր տարբերակով լուծումն է, յուրաքանչյուր բառը ընդգծում եմ։ Եթե այս հասարակությունը այսքան պատրաստ Լեռնային Ղարաբաղի համար կանգնի, ապա քաղաքացի ես չեմ պատրաստվում մեղսակիցը լինել, հերթական աղդամն իմ հայրենիքն է օպերացիային, և հերթական անգամ մի քանի տասնյակ հազարավոր տղաների տանել զոհաբերելու։ Դա կարող են անել պատասխանատուները, ովքեր պատասխանատու են իրենց անատամ հայտարարություններով, իրենց կույր ձևանալով, ջայլամային քաղաքականությամբ, չնկատելով, որ մենք մեր ծոցում օծի ենք տակաստում իդեմս Ռուսաստանի դաշնության։ Ու պետք չէ առաջնորդվել հավերժ բարեկամների սկզբունքով, այլ պետք է փնտրել մեր հավերժ շահերը ու գնալ այդ շահերի հետևից։ Ես ինքս շարքային նախաձեռնող եմ, նախաձեռնել եմ այս ակցիան։ Արձագանքը տեսնում ենք, կարող եմ գնալ ծայրահեղ քայլի, այս պահից սկսած նստածույթ սկսել եմ պատի տակ, դա էլ դուք ասեք, արժի անել թե չէ, դա էլ թողնում եմ ձեզ, եթե որոշեք, որ արժի միանձնյա, ես չեմ, միանձնյա նստածույթ սկսել և պահանջել, կավլիցի, դրան էլ եմ պատրաստ, բայց ես նորից եմ ասում, իմ պնդումները, որ այս ժողովուրդը Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցը պահանջում է շուտապույտ լուծել, թող տեսնեն իշխանություններն ու համոզվեն ու գնան լուծման։ Հիմա պահանջների մասին այս իզգոյների խունտայից։
պահանջես, հայերեն եմ ներկայացնելու, գիտեք, ապրել եմ Ռուսաստանի դաշնությունում, կորցրել եմ իմ կյանքից 6 թանկ տարիներ և իմ կյանքի մեծագույն սխալն եմ համարում, որ ես գնացել եմ այդ երկիր, որ նրանց շարքերում ապրել եմ. Ես իմ պահանջը կներկայացնեմ, մեր բոլորի պահանջը կներկայացնեմ հայերեն լեզվով, համոզված եմ իրենց FSB-ի խամաճիկները մեկ գավաթ գարեջրի դիմաց իրենց համար կթարգմանեն ինձ այս պահանջները ու նրանք կծանոթանան սրան։ Կարող են դիմել նաև հանրապետական կուսակցության գերասենյակ, այնտեղից իրենց համար շատ լավ կթարգմանեն ուսովը։ Արցախն Ադրբեջանի կազմում չտեսնողները։ Ուրեմն պահանջում ենք Ռուսաստանի դաշտության իշխանություններից անհապաղ միջամտել Լաչինի միջանցքի ապաշարժվածքը, այնպես ինչպես դա նախատեսված է եւ նախատեսված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթով, որի տակ իր ստորագրությունը ի դեպ դրել է Ռուսաստանի դաշտության տխրահարճակ նախագահ Վլադիմիր Պուտինը։ Վերջ տալ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության նկատմամբ իրականացնող էթնիկ զտման Ադրբեջանի վարած քաղաքականությանը նպաստելու։ Վերջին Լավրովի հայտարարությունը դրա մասին էր խոսում, որ նրանք ամեն ինչ անում են, որպեսզի Արցախը ձուլվի Ադրբեջանի։ Տալ քաղաքական հստակ գնահատական Լեռնային Ղարաբաղում առաջացած հումանիտար տեղ-տեղ ճգնաժամին, տեղ-տեղ աղետի վերածված իրավիճակին։ Սա էլ եմ հատուկ նշում, որովհետև են եզակիներից էի, երբ որ էկոակտիվիստները միջանցքը փակել էին ու ամբողջ պետական ապարատը լցված էր կեղծ քարոշչությամբ, որ Լաչինի միջանցքը փակ է եւ Արցախը տոտալ շրջափակման մեջ է, ես այն հատուկենտներից էի, որ ասել եմ Լաչինի միջանցքը եւ Արցախը մասամբ է շրջափակված։ Այդ ընթացքում նույն երևանաբնակ արցախցիները Արցախից դեպի Երևան մեքենաների առևտուր էին կազմակերպում, թող փորձեն ելնել։ Եվ չորրորդը, ապահովել Հայաստանի Հանրապետության ուղարկած եւ այս պահին դեռ կորնիզերում սպասող հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղի տարածք։ Իդեպ այս բոլոր 4 կետերը ես ակնկալում եմ, որ պետք է Ռուսաստանի դաշնությունը կատարի առանց նախապայմանների։ Չասեն, Աղդամի ճանապարհը բացենք, 15 րոպե հետո Լաչինը կբացենք։ Աղդամի ճանապարհով մանկական կեր կտանք, Լաչինով թող անցնի մանկական Pampers։ Որևէ տիպի նախապայման մենք չենք ընդունում։ Ու հուսով եմ Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւս սրան ականջալուր կլինեն։ Մնացածը կարծում եմ հնարավորություն կլինի այսպես ավելի հարմար պայմաններում այս կեղտոտ օդը չշնչելու պայմաններում ամենակարևորը բացահայտել, ասել, եթե արցախցիները մեզ միացել են, թող այդ միակ արցախցին ձայն ձեռք բարձրացնի նրան, ես ճակատը համբուրեմ այս պահին, տեսնում ենք, որ արցախցի չունենք, ուտող չփորձեն մարդիկ, ես ուզում եմ բոլորով ծափահարենք մեր երիտասարդին, ով պետերով մոտենում է դեսպանական մենքին։ Ես խնդրում եմ երեխան մոտենա, ոստիկանությունը թույլ տա իրենց կողքի կանգնի, ուղղությունը պահել դեպի այս շենքը, ու նաև այս շենքի ներսում ծվարած դիվանագետներին, գլխավոր դիվանագետ Կոպերտինին, սա թող լինի ազդակ, որ Լեռնային Ղարաբաղում մեր հայրենակիցների վրա չսպառնա բետերներ հանել ու բետերներով տրորել։ Հարկ եղած պարագայում այս մանուկներն էլ իրենց այս բետերից սկսած մինչև զինված ուժերի տրամադրության տակ եղած բետերները կանեն ու ձեզ առաջինը Գյումրում տեղակայված ծավալած 102-րդ ռազմաբազայից կքշեն։ Սա հատուկ Ռուսաստանի դաշնության դեսպանի համար է այստեղ, տեսեք։ Ի պատասխան, առայժմ այսպես, փափուկ միջոցներով։ Սա էր իմ ասելիքը, արգելի հայրենակիցներ, եթե կորոշեք, որ իմաստ կա այն պատի տակ, նստարանին կամ գետին, այն թող ոստիկանությունը որոշի, ես շարունակեմ նստացույց անել, առնվազն մինչև 2 շաբթի, և 2 շաբթի պարալիզացնենք ես շենքի աշխատանքը, պատրաստ եմ,
Եթե ոչ, ես էլ եմ այդ կարծիքին, որ իմաց չկա։ Ես ինքս եթե այստեղ տեսնեի առնվազն 10-15 արցախցի, ես ինքս նրանց հետ միասին այստեղ նստածույց կանեի, բայց քանի որ այդ հողի վրա ապրողը թիվ 1 շահառուն ցանկություն չունի, իրականում մեծ ցավ եմ ապրում արգելիներս։ Մեծ ցավ եմ ապրում, որ ես արձանագրումներն անում եմ, բայց մենք պարտավոր ենք։ Այստեղ տեսնում եմ լրագրողների, ում հետ բազմիցս ես շփվել եմ այս թեմայով։ Բազմիցս ու ես ասել եմ, որ ջայլամային քաղաքականությունը մեզ հասցրել է այսօրվան։ Այն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, որից բանաձև ենք մենք այսօր պահանջում, ժամանակին մեր դեմ ընդունել էր այդ բանաձևերը, ու մեր երկրի ջայլամները Սերսարքսյանների, Քոչարյանների գլխավորությամբ դա չէին ընդունում։ Նրանցից հետո էլ մեկն եկա, որ ասեց Աղդամն իմ հայրենիքն է ու նռներով սկսեց ինչ-որ հատուկ օպերացիա իրականացնել։ Արդյունքը տեսան։ Իրատեսության ժամանակն ա եկել է խելքներս, գլուխներս հավաքելու ժամանակը ու իրավիճակին ճիշտ արձագանքելու։ 58,000 քաղաքացի գնացել ստորագրել է հայաքվեի տակ։ 58,000 քաղաքացի, ասում են, ով հայ չի, ով հայա պիտի ստորագրի։ Ո՞ր եք բադուք հայեր։ Ստորագրած 58,000 հայեր, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ Արցախի քաղաքացիներ, բադուք ո՞ր եք։ Դե հրահանգը չկա կամ մասնակցելու դեպքում մի քանի տասնյակ հազար ռուբլիները ձեր տուն ուղղող կփակվեն։ Էս ա իրականությունը, ժողովուրդ։ Սա մեր դառը իրականությունն ա, որի մեջ, որի հետ պիտի առերեսվենք։ Ցավոք սրտի էս պետությունը Ադրբեջանի հետ միասին Լեռնային Ղարաբաղի բնակչության լուր համաձայնությամբ Արցախում փորձում է իրականացնել էթնիկ զտումներ եւ ցեղասպանություն։ Խաղադրույքը ես ասել եմ, թե որտեղ է կայանում, երբ որ միջև նոյեմբեր կամ դեկտեմբեր ցրտերն ընկնելուն պերս Արցախում ապրելը անհնարին կլինի, միջանցքը միակողմանիորեն կբացեն եւ այդ մոլերանտ արցախասեր մեր հայրենակիցները կմիանան մեկ այլ մոլերանտ եւ պակաս, ոչ պակաս ճակերտներում արցախասեր մեր մյուս հայրենակիցներն ու Հայաստանի Հանրապետությունում արցախյան հարցը դրոշակ դարձնելով կփորձեն իշխանապողության հասնել։ Այդ որ ես եմ տենում, այդ որ ես եմ հասկանում, այդ քաղաքական ուժերն ու արևմտամետներն ու ճակերտավոր կեղծ արևմտամետներն ու ռուսաֆոբները հասկանում ու հասկանում են։ Ուղղակի բոլորին կառավարում է մեկ տեր։ Սա է իրականությունը։ Ուզենք թե չուզենք։ Ասելիք ունես։ Չէ, խեստեր եք։ Որի մախբերներն ու քուրիկները կոնֆետի հույսին չմնա։ Մելախմերներն ու քուրիկները Արցախում ինչ որ բանի համար չեթան լացնեն, տենց բաներ անց։ Իմ բախտ անշնորհքություններ են արել, որ մեր արցախցի հպարի վրա տանգերով ճամփա են բացել։ Տեսել ես այդ կադրերը։ Այո։ Դրա համար ես տանգով եք։ Հա։ Սուրվա մեզ շենքում ծավարած Ռոբերտին է լսեցվել, ինչ ասեց մեր փոքրիկը, ու սա իր համար առնվազն ազդակ կլինի։ Չգիտեմ Արցախում ոնց իրադարձությունները կզարգանան, բայց Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի միլիմետրից բառնացող վտանգի պարագայում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարծում եմ ես խորը թմբիրի մեջ չեն լինի ու կարթնանան։ Այսքան է, պահանջները ներկայացրեցինք։ Իդեպ մի բան էլ ասեմ, հարթակը բաց է, եթե կլինեն այսքանից հետո, ես կազմակերպեցի, ես փորձեցի, քայլն արեցի, արձագանքեցին այսքանը, քաղաքական ուժերից բացառապես հանրապետություն կուսակցություն։ Մնացածը չկան, մեռել են, պատրաստվում են ընտրությունների, չգիտեմ, դավաճաններ են մանգալի, էլ ինչ են անում։ Ֆեյսբուքում ստատուս են գրում, Արցախ են փրկում։
իրատեսության դաշտից ելույթ ունեցողներին կեղծ աղտուկ հակա արցախյան տար են որակավորում, կամ դու ձեր տեղը էստեղա, կամ էլ մի հատ խումբ էր հավաքվես զինվորականների ֆորմեքով, գեներալի կոչումներով, ես իմ սենց ոյ եթում ենք հեսա լաչինը բացենք, հետո ասե որ մենք չենք կարա լաչինը բացենք, հեսա բացելու ենք, ճնշումները բարձացավ կորնիձորից իջան, դադարեցեք ես ամեն ինչը, չի կարելի, պատասխանատու եք ուզում իրավիճակի, մեկը նստածա Բաքվում, մեկը Մոսկվայում, Բաքվի ներկայացուցչություն չկա այստեղ դիվանագիտական հարաբերություններ չունենալու պատճառով, բայց այս իսկոյներն էլ հող ունեն դեր ներկայացուցչություն ստեղ, մեծ որ այս շենքի այս հատվածը ոստիկանությունն էլ իստումակը հաստատի, մնացած բոլոր նախաձեռնությունների համար բաց է, դուք կազմակերպեք, ես էլ ձեր խոնարհ ծառանքը միանամ ու կօգնեմ, այսքան բան։